Հրապարակի է մագրում է։ 41 տարեկանում մահացել է բալետի պարուհի Ալեքսանդրա Էժունովան։ Այս մասին հայտնել է Պրովունի երաժշտական և դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավար Նատալիա Վոլկովան։ Նրա խոսքով Էժունովան մահացել է 3։ Վոլկովայի խոսքով արտիստը թատրոն էր եկել 20 տարի առաջ։ Այդ ընթացքում նա խաղացել է ավելի քան 40 բեմադրություն։ Ուշագրավ են նրա դերերը, հատկապես Բրեմենի քաղաքային երաժիշտները, խաղացողները, Ջունոն և Ավոսը ֆիլմերում։